Ամենամեծ պրոբլեմը մեր ընտրությունների նրանում է, որ մեր ընտրությունները դա շոու է, ոչ թե ծրագիր ներկայացնելու, ապագա ձևավորման պրոյեկտներ ներկայացնելու։ Ոչ մի կուսակցություն այսօր ռեալ ծրագիր չի ներկայացնում մեր հասարակությանը, ռեալ թիմ չի ներկայացնում մեր հասարակությանը, ռեալ տեսլական ապագայի մասին չի ներկայացնում, մեծ երազանք չի տալի։ Դրա համար մեր հասարակությունը ապաթիայի մեջ է։ Ոչ թե ինքը վատն է, որը փորձում են որպես նարրատիվ տարածել։ Հիմա այսօր շատ է տարածվում նարրատիվը, որ մեր հասարակությունը վատն է, անգրագետ է, դեգրադացված է, բայց իրականում տենց չէ։ Մեր հասարակությանը ոչ մի բան չեն առաջարկում։ Ոնց ում ընտրի մեր հասարակությունը, եթե ինքը տարբերություն չի տեսնում։ Դաժե արշավների գույներն են նույն ձևի տեսնում, այդ մարդկանցից ինչ եք ուզում։ Ոնց եք ուզում տարբերեն այս կուսակցության կամ այն մի կուսակցություն, եթե իրենց ավտոբուսների գույներն են նույն ձևի։ Ինչ եք ուզում այդ հասարակությունից։